Իրար հակասական ոչ այսպես ռազմավարական, ոչ հայեցակարգային դիրքորոշումը ներկայացրել։ Դուք ճիշտ նշեցիք, ի վերջո, տեսեք, մի կողմից եվրոպանների համար ասվում է, որ պետք է այնպիսի լուծում լինի, որը բավարարի երեք կողմերին, չնայած չեմ կարծում, որ այս մոլորակի վրա կլինի որևէ մեկ, որ պրակտիկ ասի, թե որն է լինելու այդ լուծումը, հատկապես որ երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է Արցախ Հայաստանը եւ վերջ, շատ կարճ ժամանակ հետո արդեն Ալիևը հայտարարում է ոչ միայն Արցախի Ադրբեջանը եւ վերջ, այլ Երևանը, Զանգեզուրը, նույնիսկ Սևանը եւ այլն։ Այսինքն դա այսպես ասած դիվանագիտական պոպուլիզմի դրսևորում է, երբ ուզում ես քաղաքակիրթ Երևան եւ Եվրոպան ծափարարի, թե իսկ քաղաքակիրթ սպիտակ բարի սպիտակ դրոշով մարդը։ Մյուս կողմից Արցախ Հայաստանը եւ վերջը, այս երկու իրար հակասող, իրար ընդհանրապես չընդունող այս կարգախոսի արանքում իսկապես Արցախի հարցը մտել է փակուղի։ Եվ եթե մի քիչ ավելի խորանանք, Լավրովը բավականին լուրջ օրակարգով էր եկել այստեղ, հասկանում եք։ Եվ պատահական չի, որ շատ կարճ մի քանի րոպե ընդամենը այդ բրիֆինգի ընթացքում երկու անգամ ցիտեց, ուրեմն, Նիկոլ Փաշինյանի խոսքը այդ երեք կողմերին բավարարելու մասին։ Ես կրկնում եմ, ինքը շատ լուրջ դիվանագետ է, գիտի, որ պրակտիկորեն նման լուծում բացառվում է, բայց ինչն է վտանգավոր։ Վտանգավոր է, որ մանյովրի մեծ դաշտ է բացվում շարքումների, երբ երեք կողմին պիտի բավարարի, յուրաքանչյուրը յուրով է կօգտվի դրանից, թե իրանախագահությունը, առավելվես թե Ադրբեջանը, եւ ինչու՞ ոչ նաեւ մեր ռազմական դաշնակիցը։ Դրա համար այդ հայտարարությունները, որ արվում են հատկապես Արցախի հետ կապված, եթե ներքին քաղաքականությունը էլի կարելի է մերն է ինչ-որ բան անենք, մի կերպ այսպես նայենք կամ ուղենք, բայց արտաքին քաղաքականության արդյունք ցանկացած հակասող, ցանկացած չմտածված, ոչ հայեցակարգային որոշում կարող է շատ դանդաղ լինել պետության համար։ Կարծում եք չմտածված է, թե որևէ այլ երկրի եւ ձեր կարծիքով ո՞ր երկրի ո՞ր կողմի օրակարգով է առաջնորդվում Նիկոլ Փաշինյանը Արցախի քաղաքավարմանը արդյունք։ Տեսեք, ես այն կարծիքին եմ, որ ընդհանրապես ոչ միայն Նիկոլ Փաշինյան, Հայաստան չի լինի, կամ մի չի լինի մի հայ մարդ, որ փորձի միտումնա, որ ինչ որ պետության խախխաղա եւ տապալի կամ կործանի կամ վնասի Հայաստանին կամ Ղարաբաղին։ Ոչ, ես այդ կարծիքին չեմ, ես կարծում եմ, որ ինքը ծրագիր չունի եւ ընդհանրապես տեղյակ չի, ինչ է իրենից ներկայացնում Արցախը։ Տեղյակ չի, հասկանում եք, այնքան հրաշալիորեն տիրապետներ, ասենք ոնց կարելի արագաչափերը փակել, ոնց կարելի ասենք ասել, որ 200,000 տատիկ պապիկներ ասենք հացին կակայեն ասում կամ իսյունի մասնակցել, բայց ինքը բացարձակ կապ չունի, նույնիսկ այդ բառամթերքը տերմինոլոգիան է, որը ի վերջո դիվանագիտությունը դա լուրջ ոլորտ է, շատ լուրջ պրոֆեսիոնալ ոլորտ է, եւ ամեն բառ ունի իր ուրեմն նշանակությունը։ Եվ դա զգացվեց մի անգամից այն ժամանակ, երբ 18 թվականի մայիսի 9-ին թե 10-ին առաջյանքը, որ եղավ Արցախում, երբ հայտարարեց, որ Հայաստանը Արցախյան հակամարտությունում հակամարտող կողմ է, դա մի ձևակերպում էր, որի դեմ 27 տարի մեր դիվանագիտությունը պայքարել է, ես ինքս մասնակցել եմ այդ պայքարին, եւ ես հասկացա, որ ոչ թե ինքը իսկապես կարգի վիճակ է տալիս Հայաստան, ուղղակի չգիտի դա ինչ է նշանակում, որովհետեւ այնուհետև հենց հաջորդ օրը ադրբեջանական մամուլը ուղղակի ծափահարեց, ասես բրավո, եղել է մի ղեկավար, որը ճիշտ է ընկալում, որ սա հողային պահանջ է, իսկ երբ կողմ ես դառնում հակամարտող կողմ արցախյան հակամարտության, դու ուրեմն պահանջատեր ես, հողային պահանջ ես ներկայացնում, չեմ ուզում երկարացնել, ուղղակի ինքը պարտավոր է նրանք, ովքեր անցել են այդ պայքարի, հա, ճանապարհը նրանցից հարցնի, դիվանագիտական բարերանի հետ մի քիչ կապ ունենա, սովորի դիվանագիտական բարերի նշանակությունը, մի քիչ միջազգային պրոտոկոլին, միջազգային առողակարգին։ Մի խոսքով, ես ասում եմ, որ ինքը ընդհանրապես տեղյակ չի եւ փորձ չի անում մի քիչ չմեղադրում, որտեղ իսկապես հնարավորություն չի եղել սովորել, բայց որ չի փորձում ինքնա այսպես ուսուսման, չի փորձում պրոֆեսիոնալներ են եղել, արտգործ նախարարներ, նախագահներ, չի փորձում նրանց միջոցով հասկանալ ինչ է տեղի ունեցել, եւ Ալիևին ասում է պետք է ժամանակ տվեք, որ ես ադապտացվեմ, տեսնեմ ինչ բանակցային պրոցես անցել եւ նրանց օգնություն է խնդրում, եւ դրա արդյունքում մենք այսօր բանակցային պրոցեսը հայտնվեց Բաքու։
Արցախի արձակ։ Ազգային արժեքների առումով, հա, կառավարությունը որ ուղով է ընթանում, հաշվի առնելով վերջին զարգացումները, բուհերի պարտադիր ծրագրերից, հայոց լեզու, հայ քրեականություն, հայոց պատմություն առարկաները հանելու, այդ պերֆորմոր մշակույթի ոլորտում իրականացվող քաղաքականությունը հաշվի առնելով։ Իսկապես կարծում եք, որ հատուկ միտումով այդպես ազգակործան, ապահովել քաղաքականությունը, թե իջ իմացության, ոչ սրտացավության կամ իսկապես կրթության ոլորտում օրինակ մտահոգության քայլեր են արվում։ Նախ ես ողջունում եմ մեր երիտասարդությանը։ Իսկապես երիտասարդությունը անատի դեմ չէ պայքարում, որովե կուսակցական պայքար չի։ Ինքը իր արժեքային համակարգի մեջ է եւ ասում է, որ ես դեմ եմ այն քաղաքականությանը, որ տարվում է։ Ուղղակի պետք քաղաքական ջալուր լինել։ Եվ ողջում եմ նաեւ այն մտավորականերին, ովքեր սատարում են երիտասարդությանը։ Ես սա ինչով է լավ, որ վերջապես մտավորական խոսքը սկսեց հնչել։ Շատ կարևոր է մտավորական խոսքի արժեքը այսօր։ Չեմ ուզում գնահատականներ տալ։ Ես կարծում եմ, որովե մեկը չի կարող խաթարել այն արժե համակարգը, որը մենք ունենք։ Կան մարդիկ, որոնք ուզում են շատ ժամանակակից Երևանի, որտեղ այսպես նոր արժեքներ, եվրոպաներ եւ այլն, ոնց ձեզ ասեմ, դրանք սուտ փաստարկներ են, որովհետեւ այդ մեր երիտասարդները, իմիջալուց երեք մի 50 օքեանոց երիտասարդների հետ հանդիպեցի, քննարկում են քաղաքական հարցեր, հիացած էի եւ շատ ինֆորմացված եմ եւ շատ իրանք այն տեսակն այսօր մեզ պետք, որ ավանդականը եւ ժամանակակիցը կարողանան միքսել, կարողանան համադրել, որ քոնը զգաս, որ քոնը քո հատախից վերա դալնի եւ այսօր ես տեսնում եմ, որ մեր երիտասարդությունը այդ ուղով է գնում, ուղղակի պետք է ողջունեմ եւ շնորհավորեմ իրենց սկսվածքը։ Ցավոք սա թե շատ չեն մասնավորապես ուսանողները եւ զարմանալիորեն դուրս են եկել հենց պատմության բանասիրության ֆակուլտետի ուսանողները, որտեղ ծրագրերը պարտադիր են, բայց որտեղից որ ուզում են հանել այդ ուսանողների դրությունը ինչով է պայմանավորվում։ Գիտեք, եկեք պայմանավորը այսպես ասեմ, հիմա դա հարաբերականը շատ է թեքիշ, բայց արդեն դա այն միջակտը, որ մերան է դառնում ինքը։ Ամեն մի լավ բան փոքրից է, շատ փոքր շրջանակով է սկսվում։ Ես մի քիչ այն կարծիքին եմ, որ եւ մտավորականները միանան, տեսեք, արդեն դասախոսներ միացան, մտավորականներ միացան, հայտարարություններ են անում, շատ կարեւոր է։ Եվ ընդհանրապես սփյուռքը միացավ, այսպես թե այնպես հիմնական կառույցը սփյուռքի ողջունեց դա եւ ընդունեց, այնպես որ ես կարծում եմ, որ դա կարևոր էր, որ արտասներ, անկախ այն բանից, քանակը որակական առումով կարևոր էր, որ այդպեսի մի ազդարարություն լիներ, ինչ տեղ ունեցավ։ Պանովական նախարարի աթոռին կարճած մնալու ինչ գնահատական կտաք, եթե իրենք նախինում ասում էին, որ եթե ժողովուրդը պահանջի, մենք կարճած չենք եւ հրաժարական կտանք։ Իդեք այդ նման ձևակերպումները, նման եզրույթները շատ հարաբերական են։ Ինչ ասել է, եթե ժողովուրդը պահանջի։ Այսինքն դա 10 հոգիներ է ժողովուրդ, 1 միլիոն էլ, 3 միլիոն էլ, 53 հոգիներ։ Դա ժողովրդի պահանջ է, պետք է չասել, ուղղակի հարցեր կան, որոնք պետք է մարդը իր մեջ դիտի։ Օրինակ, տեսեք, այսօր Նիկոլ Փաշինյանը, դիմադիր Նիկոլ Փաշինյանի ամենա, այսպես անզիջում դաժան ճշտամին վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն այս տարածության մեջ պետք է տեսնել, եթե մարդ քաղաքական գործիչ առավելևս պետության ղեկավար տեսնում է, որ այն ինչ ինքս խոստացել է, չի կարող անում անել եւ ընդհակառակ պայքարում է այն ամեն ինչի դեմ, ինչ ժամանակին ինքը խոստացել է, որ կանի, պետք է ինքը իր մեջ որոշում ընդունի, կամ կարողանա իսկապես ճիշտ ճանապարով տանել, կամ պետք է հասկանա, որ ինքը անելիք չունի։ Ես կարծում եմ, եթե ասես նայենք ինչ իշխանության գալը, ինչ արժեքների մեջ է իր խոսքը տեղավորում եւ դրանից հետո ինչի անում, հասկանանք, որ իսկապես ոչնչացնում է վերջնականապես վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը։ Իսկ ասում եք, հարությունը դուրս է եկել այդ իրեն ընտրողները, դուրս են եկել հեղափոխական ճակերտավոր էйֆորիայից եւ գիտակցում են արդեն ինչ է կատարվում իրականում, եւ երկրորդ հարցը աշխատավարձերի նպաստների թոշակների բարձրացումը խոսման կատարում կարելի է համարել։ Դեսեք, չեմ ուզում շատ ծավալվել, համենայն դեպս այն ինչ, որ այն տրամադրությունները, այն էյհույրը, որ կար մեկ տարի առաջ եւ հիմա, այդպես չի, եւ ես սոցիոլոգիա չեմ հասկացել, կարող եմ ասել, որ շատ այդպես չի։ Սա կարևոր է, չգիտեմ, իրենք գիտեն դա թե ոչ, բայց կարծում եմ այդքան
պետությունը ծառայություններ ունի, պետք է որ մատուցին չի կատարվում, ամենայն դեպս ես հիշում եմ, որ քաղաքական գործիչներից շատ քչեր էին այն ժամանակ, ովքեր որ հիմնականում ճանաչում էին իրեն, ես ճանաչում էին իրեն, դրա համար միանգամից ես մի քիչ կասկածով վերաբերեցի այն ինչ կատարվում է, բայց այսօր արդեն բավականին դաշտը մեծացել է, որոնք հասկանում են ինչ է կատարվում, և ինձ համար շատ կարևոր է ոչ թե հայուհեղների թիվն է մեծացել իրեն, ես ուրախանում եմ, որ նրանք, ովքեր հիասթափվել են, նրանք չեն հայուհեղ, նրանք շատ պատճառ հետևանքային կապով են, ուրեմն ասում, փաստարկում, թե ինչու են, սա շատ կարևոր է, ցավոք սրտի այսօր ելույթներից որից մեկը ասաց, այսպես ողողված հայանքով իսկապես ավարտում են այն մասնագետի խոսքին, որ մոտ 15,000 ֆեյք առավոտից իրիկուն նստած է, որպեսզի ավելի բոլոր նրանց, ովքեր ինչ-որ բառ են ասում Նիկոլ Փաշինյանի դեմ. Սա պարտության ամենակարճ ճանապարհն է, իրենք չգիտեն, որ սա պարտություն տանելու ամենակարճ ճանապարհը, իրենք բանավեճի չեն գալիս, գրավիրել եք, մարդկանց չեն գալիս այստեղ, ես կուզենա, որ իսկ բանավեճ լինի, որ այն ինչ այսօր այստեղ ասում են, ես պատրաստ եմ, և շատերը պատրաստ են բանավեճի ընթացքում բացատրել, այսինքն այդ մշակույթը բացառեց ինքը, բացառեց, որովհետև բանավեճ չկա ոչ սոցցանցերում, ոչ եթերում, չկա այդ բանավեճը. Մի խոսքով, եթե ավարտեմ խոսքս, այս համաժողովի հիմնական նպատակներից մեկը, ես նույնպես ձևակերպեցի, մեր առաջարկությունները հաշվի առնելու, այսինքն մարդը սխալական է, դա իր բնական իրավունքն է, ձեր առավել եւս անփորձ մարդը, ինքը ամեն ինչ կորած չի, ինքը կարող է հասկանալ, որ սա պետություն է, մենք պետություն ենք, այդ պետությունը որոշակի շատ կարևորագույն ասում է, ավսիմատիկ բաներ ունի, պետք է ուշադրություն դարձնել, վերացնել այս մթնոլորտը, որ կա, պրոֆեսիոնալների հետ միասին կարողանալ հասկանալ, ինչպես են ղեկավարում պետությունը, մենք ունենք շատ պրոֆեսիոնալներ, ես վստահ եմ, այս հավաքած մարդիկ փորձ ունեն, ինչ-որ գիտելիքներ ունեն և այլն, այս մարդիկ կծափարեն, եթե ինքը իսկապես ոտքի կանգնի, ոչ թե հայտարարի, այսպես ասֆալտին կփռեն պատերով կտան, կամ հայտարարի, որ գնան դատարանները շրջափակեն, որովհետև իր քիմքին հարիր որոշում չեմ ընդունել և այլն, կամ այդ 80-տոկիանոց ֆրակցիան հիմնականում օգտագործել որպես մատաղացու, այսինքն մասնակից դարձնել այն անցագործություններին, օրինակ դատարանների շրջափակումը դա անցագործություն է, նա մասնակից դարձել է նրանց, հասկանում եք, եթե ինքը գիտակցի պահի լրջությունը և հասկանա, որ Հայաստանը լուրջ ներուժ ունի, մեր կապիտալը, հիմնական կապիտալներից մեկը մեր ինտելեկտն է, հավաքական ինտելեկտը, այ ժողովրդի, ինքը պետք է կարողանա դա հասկանալ անել, եթե ոչ եթե կոպիտ չձևակերպեմ, լավավարտ չի ունենա այն, ինչ որ ինքը այսօր շնորհակալ եմ։